Hello, welcome back։ Ինչ եմ արել, մի տոննա փոփոխություններ լիքը կոդերի վրա։ Փորձել եմ ինչքան հնարավոր է, ինչքան C++-ական կոդ կա, բերեմ հասցնեմ blueprint-ների մակարդակի, ու որովհետև չգիտեմ էլի, ստեղ մաքսիմալ ավելի կառավարելի է ամեն ինչ։ Երևի գանք boss ship-ից, ինչ հանում, ինչ ունի, մոդուլների spawning, տիկ, կստացի, այս release մոդուլները ինչ որ չեն աշխատում, էլ չեմ խորացել, կամ ինչ որ տուպոյ բան բաց եմ թողել, բայց հա, տենց, ստեղ ability-ներն եմ տալիս, այս իրականում արդեն կարելի է հանել decision tree-ով, արվում task-ով, boss heal-ի ability եմ տալիս, էդ էլ պետք է ինչ-որ չափով դզել, բայց դե ամենակարևորը ուզում էի խոսամ սրա մասին, ես դզել եմ ահագին ինչ-որ կոմպոնենտներ, այս selector-ն ա, որ ընտրում ա կամ healing phase մտնի կամ attack phase մտնի, այս healing decision guard-ի միջոցով, shoot heal, այս ամեն ինչը, այս blackboard-ի variable-ը որոշվում է այս service-ի միջոցով, monitor health to enter healing phase, ու այս service-ը ինչ ա իրանից ներկայացնում, զուտ ամենասկզբից healing phase-ի marker-ները վեկալում ենք, ու որպեսզի այդ հեշտ լինի, փորձել եմ սարքեմ ինչ-որ մի հատ հեշտ համակարգ, որ ոնց կարանք հասնենք դրան։ Հեսա փորձեմ, հեսա healing phase, boss-ի վրա threshold-եր ենք դրել, ու կարա այս նույնը արվի նաև մարկերով, այսինքն դու ասես կոնկրետ թվով, բայց ինչ որ տոկոս ես գրում, այդ յուրաքանչյուր տոկոսում հաշվարկները արվելու ա, calculate healing phase marker ունեմ, ստեղ բազմապատկում եմ այդ թվերով ու պահում մարկերի վրա։ Ու ինքը այս service-ի մեջ այդ մարկերը վեկալում ա ամենասկզբից ու սկսում ա լցնել ինչ որ, լցնում ենք ինչ որ array մեջ, հետո ամեն անգամ, երբ որ trigger-ը ալնում, այսինքն boss-ի իջավ, չգիտեմ, 75%, այդ ինդեքսը ուղղակի հանում ենք array-ից ու այս էլ զուտ guard ա նորից նրա համար, որ երկրորդ անգամ չհաշվարկի այս ամեն ինչը։ Ինչեր ունենք, spawn turret ability-ն, որը ability-ն տալիս ա, try activate անում, այս մեկը չգիտեմ խի եմ պահել, երևի էդ էլ կարելի ա հանել, ու այս պահին ունենք սենց ինչ որ բան, մի քիչ շատ արագ կրակում ես կդզեմ, բայց turret-ները spawn են արվում ու սկսում ա սենց ահագին գռցնել աղեսով։ Էգուց զբաղվեմ սրանով, փորձեմ ուրիշ ability-ներ տամ հետաքրքիր, մի քիչ խաղամ այդ թվերի հետ ու երևի ինչ որ բան կունենամ։ Այսքանը։